Մենք գտնում ենք, որ դա հակասահմանադրական գործողություն է, կառավարության որոշումով չեն կարող սահմանափակել անձնասեփականության իրավունքը։ Այն մեկնաբանությունը, որ իրենք թույլատրում են օգտագործել, միայն վաճառը չեն թույլատրում, հակասահմանադրական է, որտեվ վաճառը դա նորինելն է, սեփականության իրավունքի բաղադրիչն է, եթե մի բաղադրիչը սահմանափակում ենք, ապա սահմանափակում ենք սեփականության իրավունքը։ Ինչպես գիտենք, սահմանադրությունը սահմանված է, որ սեփականությունը կարող է սահմանափակվել միայն օրենքով, այն էլ պատճառ փոխադրությամբ, այն էլ հանրային կարիքները բավարարելու հանրային շահի դեպքում։ Մենք մի կողմ ունենք, որ հանրային շահի հիմնավորները տրանսպորտի նախարարություն չի տալիս, քանի որ չկա վիճակ, վիճակությունը խոսում է աջղեկերի դրական կողմերի մասին։ Երկրորդը, չկա օրենք, ճանապարհային երթևեկության անվտանգության մասին օրենքը չեն փոփոխում, կառավարության որոշում են տալի։ Երրորդ, չկա փոխհատուցում, չեն տալիս փոխհատուցում, այսինքն երեք բաղադրիչներից ոչ մեկը բավարար չի։ Հայաստան դա աննախադեպ է, որտեվ Հայաստանը միշտ սեփականության իրավունքը դադարեցնում են, դա կլինի Բյուզանդի գործերով, Հուսեին Պողոտեմ, միշտ մի բաղադրիչ ապահովում էին։ Այս աջղեկ մեքենաների հետ կապված հարցերը ոչ մի բաղադրիչ ապահովված չէ։ Գտնում ենք, որ դա հակասահմանադրական է, նոր սահմանադրությամբ ապրիլից հետո արդեն քաղաքացիները կարող են դիմել սահմանադրական դատարան, իրավունք ունեն արդեն վիճակել իրավական նորմատիվ ախտերը, որտեղ նախկին սահմանադրությամբ օրենքները կարող են քաղաքացիները վիճակել, այս դեպքում կարող են նաև կառավարության որոշումներ վիճակել, այդպես նաև մենք համաձայն չենք Եվրասիական տնտեսական միության 7-րդ հավելվածի վրա հղում կատարել, որտեղ 7-րդ հավելվածի վերջին նախադասությունը, վերջին գլուխը այնտեղ սահմանում է միայն սահմանափակումներ, որոնք պետությունները կարող են տալ, եթե պետք է լինի ժամանակավոր, հստակ ժամկետները պետք է նշվի, եթե չի համաձայն, եթե դա պետք է լինի 6 ամիս, իսկ մեր կառավարությունը գաղտնի է պահում ժամկետը, թե ինչքանով է արգելում, նշելով միակ ժամանակավոր է։ Եվ այդտեղ նշված է հստակ կանոնակարգեր, հստակ նախատեսված է, որ դա պետք է լինի կյանքին, առողջության և այլ հիմնավորումներով, նույնիսկ ԵՏՄ-ն, Ռուսաստան, Բելարուս, Ղազախստան անթույլատրել են համարում այդպիսի սահմանափակումները, իսկ այն հղումը, որ Բելարուսը և Ղազախստան արգելել են, այն երկրներում ի սկզբանե են արգելել, այսինքն այնտեղ չկա 33,000 աջղեկ մեքենա, այնտեղ 90-ական թվականներից արգելել են 2000-ական թվական արգելել են ու ոչ մի անձի իրավունք չի խախտում, բայց մայ մենք ունենք 33,000 անձի իրավունք, որոնք տարիներով, ամիսներով աշխատել են, աշխատավարձ են ստացել, այդ գումարները հավաքել են, փոխացել են Ճապոնիա, ավտոմեքենան եկել են, պետական բյուջե 23 միլիարդից ավելի գումար են վճարել, այդ հարկերը մեր պետական պաշտոնյատար անձանց սպասարկվել է, հիմա նրանք սահմանափակում են այդ քաղաքացիների իրավունքները, ասում են, որ իհարկե բնականաբար ավտոմեքենան կարժե զրկվի, այդ մեքենան կամ պիտի ղեկը փոխեն, իսկ ղեկը փոխելը դա լուրջ խնդիր է անվտանգության հետ կապված։ Գտնում ենք, որ ամբողջությամբ հակասահմանադրական գործողություն են կատարում, բնականաբար քաղաքացիները կարող են դրա մասին հայտնել, նոր սահմանադրությամբ նաև քաղաքացիները 50,000 ստորագրությամբ կարող են դիմել ազգային ժողով և օրենք փոխել։ Այո, ապրիլից հետո իրանք կարող 50,000 ստորագրության դեպքում կարող են հավաքել, այդ 50,000 կարծում աջղեկ ունեցողները 50,000-ը կհավաքեն, 50,000 ստորագրությունից հետո ազգային ժողովը պարտավոր է քննել այդ օրենքը, եթե հանկարծ 50,000 ստորագրությունից հետո օրենքը ազգային ժողովը մերժեց, որը քիչ կասկածում եմ, որտեղ 50,000 ստորագրությունը արդեն ժողովրդի ձայն է, ապա 300,000 ձայն հավաքվելու դեպքում արդեն դրվում է հանրաքվեի օրենքի ընդունումը։ Կարծում եմ, որ պետությունը նաև կիմանա, որ ապագայում, եթե այդպիսի սահմանափակում լինելն են, 33,000 մեքենա նշանակում է 33,000 ընտանիք, 33,000 ընտանիք նշանակում է այդ անձանց բարեկամներ, ընկերներ, և նրանք կարող են, դա բնակչության շատ մեծ քանակ է լինում, և կարող են ապագայում այդ հարցի առաջը կանգնել, բայց գտնում ենք, որ չպետք է հասնել միջև սահմանափակում հետո աշխատել դրա շուրջ։ Միջև սահմանափակում պետք է աշխատել, մենք կներկայացնենք առաջարկությունները մեր, որ դա հակասում է ոչ միայն սահմանադրության, այլ կոնվենցիաների միջազգային, ներպետական, և կփորձենք հասկանանք, թե պետությունը հետ կանգնի քայլից, թե չէ։ Բոլորն ասում են, որ անթույլատրելի է, մենք գիտենք, որ մեզ բիտայան նույնպես աջղեկ է մեքենաները, մեզ բիտայանի բնակիչները բոլորը ունեն վիզա եվրոպական երկրներում, Շենգեն վիզա, մեզ բիտայանը ցանկացած քաղաքացի բնակվում է Ֆրանսիայում, Գերմանիայում, Իսպանիայում, ոչ ոքի մտքով չի անցնում, որ արգելենք մեզ բիտանացների մեր մուտքը և մեքենաները արգելենք, այսինքն եվրոպական փորձը հողում կատարելով պետք է հասկանանք, որ այնտեղ իրական այդպիսի արգելքներ չկան, կա որոշակի իրավական նորմեր,
Պետք է նաև հասկանալ, եվրոպացիները չունեն այն ֆինանսական միջոցները, ունեն այն ֆինանսական միջոցները, որ հայերը չունեն։ Այսինքն հայերը գնելով 33,000 աճխեք մեքենաներ, այն փաստից չեն բխում, որ 33,000 մեքենաները իրենք գնում են, որովհետև շատ դուր են գալիս ճապոնական աճխեք մեքենաները։ Իրանք իրականում աճխեք մեքենաները գնում են, որովհետև ֆինանսական խնդիրներ ունեն։ Այսպես ասած, եվրոպացիները դրա կարիքը չունեն, իրանք ֆինանսապես ավելի կայուն են և եվրոպական փորձի վրա հղում կատարելը գտնում ենք, որ ճիշտ չէ։ Մեր երկրի տնտեսական ցուցանիշներով պետությունների հետ պետք է մեր երկիրը համեմատվի և այդումնև ժողովրդավարական ցուցանիշներով և Բելարուսի և Ղազախստանի հետ համեմատությունները տեղին չի։ Նշեմ, որ իրավական խնդիրները բազմաթիվ են, ոչ միայն սահմանադրության հետ են հակասում, այլև քաղաքացիական ուղեզրքին։ Մենք գիտենք, որ քաղաքացիական ուղեզրքով նախատեսված է որոշակի կանոններ, որ գրավադրման հետ կապված, պարտքի հետ կապված։ Հիմա օրինակ գործեր կան, որտեղ այդ ավտոմեքենաների վրա արգելան կա դրված։ Ավտոմեքենաներ կան, որոնք գտնվում են ԴԱՀԿ-ում, ԴԱՀԿ-ն աճուրդներ է կազմակերպում։ Ավտոմեքենաներ կան, որոնք գրավադրված են բանկերում, վարկային կազմակերպություններում, որոնք գրավադրված են կամ աճուրդ են դրում, որպեսզի պարտադիրոշ պարտքերը մարվի բանկերի, վարկերի, ասենք գրավատների։ Հիմա այդ օրենքը ուժի մեջ մտավ, այդ կառավարության որոշում, ոչ թե օրենքը։ Կառավարության որոշումը, եթե ուժի մեջ մտավ, ապա այդ մեքենաները ստացվում է ոչ ոք չի կարող ձեռք տալ։ Այսինքն ոչ բանկերը կարող են ձեռք տալ, ոչ ԴԱՀԿ-ն կարող է աճուրդի դնել, որտեվ չի կարող նա անվանափոխվել այլանձի անունով։ Եթե չի կարող անվանափոխվել, նշանակում ոչ մեկ չի կարող վճարել դրա դիմաց։ Իսկ այն անձինք, ովքեր աճուրդ մեքենաներ ունեն, ապրիլի 1-ից հետո ոչ ոք չի կարող իրենցից այդ մեքենան վերցնել։ Ըստ էության իրենք կարող են պարտքեր վերցնել, գումարներ վերցնել, եւ այդ գումարները չտալ, եւ իրենցից ոչ ոք չի կարող այդ մեքենաները հետ վերցնել։ Ոչ ԴԱՀԿ-ն, ոչ բանկերը, ոչ գրավատները եւ այլն։ Այդպեսի կառավարության որոշումը կարծում եք, որ հապճեպ է։ Այդպիսի հանգամանքներ հաշվի չեն առել, հապճեպ արագ մտցել են ինչ-որ բան ընդունելու, ինչ-որ պայմանավորվածություն կատարելու համար։